Անդրեյան, դու իրոք որ հրաշք ես։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Ինչի՞ եք ոտքի վրա մնացել, համեցեք նստեք։ Հակոբ, մհերին օգնի թող նստի։ Լուսինե ջան, բարով եք եկել։ Գոհար ջան, չգիտեմ էս ժամանակ ինչ են ասում։ Տիկին գոհար, էս որտեղ դնեմ։ Ճիշտ ասած, ես էլ եմ հուզված, չգիտեմ ինչի։ Այնուամենայնիվ ինչ եք խառնվել, մեր տուն հարազատ մարդիկ են եկել, չէ՞ մհեր ջան։ Այնտեղ սեղանին դիր, Արման ջան, օգնի։ Բեր, կեր։ Համեցեք նստի։ Շնորհակալ եմ։ Այսքան տարի ես միշտ սպասել եմ, որ պապան կկանչի երկուսիս ու կասի, որ դուք աղբերներ եք ու պիտի երեք շփվեք։ Ու դու կարաս ինձանից նեղանաս, բայց աղբերդ մեղչ ունի մեր չստացված հարաբերություններում։ Այսքան տարին, այդ նույն բառերը ես քեզանից էի սպասում, այսքան տարի։ Որպես մեծ աղբեր սպասում էի, որ մի օր կգաս ու կասես. «Մարկ, դե ես papայի հետ մեր հարցերը կլուծեմ, թե չէ, դու դրա հետ կապ չունես»։ Բայց դու չեկար։ Մեծ աղբորպես գայիր, զանգեիր ու չթողնեիր, որ առանձին հերո իրարից մեծանայինք։ Դե դա այդքան էլ հեշտ չէ։ Պապան դրանից շատ ուրախանար։ Դու շատ լավ գիտես ամեն ինչ ոնց է եղել, Մարկ։ Եթե կան ինչ-որ բաներ, որ անհասկանալի է եղել, ես կարամ բացատրեմ։ Չէ, անհասկանալի ոչ մի բան չկա։ Ես ամեն ինչ շատ լավ գիտեմ, շատ լավ հասկանում եմ, բայց մի բան ավելի հստակ գիտեմ։ Եթե կա ցանկություն, արվում է։ Չկա ցանկություն, մնացածը անկապ պատճառաբանություններ են։ Ես երկար չեմ կարա նստեմ։ Ի վիճակի չեմ։ Աղջկատ կանչի գործը գլուխ բերենք։ Էս համահեր ջան։ Նարե, նարե։ Բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան։ Բարև Նարե ջան։ Սիրուն աղջիկ, քրոջդ կանչի, ասա թող գա։ Դե ես էլ կամաց-կամաց սեղան դնեմ։ Դե հիմա ես չեմ ուզում խորանամ, ով ինչ պիտի աներ, ով ինչ չի արել։ Դա մի տեսակ տղամարդուն սազական բան չի։ Ինչ եղել եղել է, պետք չի վերադառնալ անցյալ ու փնտրել մեղավորներ։ Բացողները մեզանից է գնացել, ինձնից ու քեզանից։ Իմ ու քո կյանքից է գնացել։ Կա տենց բան։ Դե դրա համար հիմա ես չեմ ուզում վերադառնանք անցյալ ու փնտրենք մեղավորներ։ Այն ինչ եղել է եղել է, բայց այն ինչ կա, մենք չենք կարա դա հերքենք։ Ես ու դու աղբերներ ենք, Մարկ։ Ու մեր երակներում նույն արյունն ա ուսում։ Ու հիմա պապան չկա, ես որպես մեծ աղբեր այդ քայլը անում եմ։ Մեծ աղբեր։ Դեռ այդ բառին սովորել ա պետք։ Դա ուղղակի բառ չի։ Իմ դեպքում անգամ բառ էլ չի։ Այդ ուղղակի դատարկ տարածությունը, որը որ լցված ա շատ խառը ու տարբեր բաներով։ Դե արդեն լավ չենք սկսել, էլի։ Ճիշտ ենք ասում, չէ՞։ Դե ես էլ դեմքիդ ասում եմ։ Ես էլ ասում եմ, այն ինչ եղել է դնում ենք մի կողմ, Մարկ։ Մենք աղբերներ ենք ու դա չես կարա հերքես։ Մեր երակներում նույն արյունն է, չէ՞ հոսում։ Ու արյունը ջուր չի դառնում։ Նատալե։ Ես դանդաղ էլ գիտեի, որ դու կգաս։ Ինչ եղել, որտեղ դացավ։ Նոր բժիշկները գնացին։ Մենեջերը բայց ասում է նոր աշտաբօգնություն կանչել։ Հա, կանչել էին։ Նոր գնացին։ Ու ինչ ասացին, ինչի հետ կապված։ Չգիտեմ, սիրտս մի տեսակ լավ չի։ Սիրտդ լավ չի, չեն տարել հիվանդանոց Նատալի։ Բարի ես քեզ տանամ, վեր կացարի։ Չէ։ Արամ, ես քեզ խնդրում եմ, արի մոտս մնա։ Եկել են։ Լսում եմ։ Քեզն է կանչում։
Կարող է գոնե այս շորը հագնես, մաման չնեղվի։ Չարեցի, լուր հասար։ Մեյքափս վերջացրեցի, հեսա մազերս էլ կվերջացնեմ, երևի մի կես ժամ էլի։ Լար, չափը չես անցել, չէ։ Չէ, ամեն ինչ շատ սիրուն է ու ամեն ինչ շատ ճաշակով է։ Դավիթը քեզ ասել է քանիսին ու որտեղ։ Չէ, ոչ մի բան չի գրել, աչքից մտքից թռել է։ Ոնց մտքից թռել է։ Էդ անհնար բան է, բա ես ինձ ուրեմն այսքան պատրաստվում։ Հիմա զանգեմ տեսնեմ ուրա ու երբ ենք հանդիպում։ Շատ լավ, ինձ անպայման կգրես, հա? SMS կանես։ Լավ, սպասի։ Թե ոսա ինչ պարտադիրեր, ինչ որ միտեղ գնալը։ Ինձ թվում է հասկանում ես, չէ, ինչ եմ ասում, ինչ նկատի ունեմ։ Իհարկե շատ լավ հասկանում եմ։ Բայց նաև մտքին դետել եմ հասկանում։ Հետս մի քիչ լավ լինես, որ պապայի թողած ժառանգությունից մի երկու բան էլ քեզ ասեմ։ Ինչ ասեցիր։ Ճիշտը չենք խոսում։ Ուրեմն շատ ուրشادիր լսի ու մեկընդ միշտ ուղեղդ մցրու։ Ինձ պապայի ունեցածից ոչ մի բան պետք չի։ Ես այսքան ժամանակ պապայից ոչ մի բան չեմ վերցրել ու հիմա էլ չեմ վերցնելու։ Ես տենց պլաններ չունեմ։ Դե պապան չկա էլ, որտեղից վերցնես։ Մարկ, այն ինչ պապան թողելա, քեզ է թողել։ Այդ մեկը միշտ հիշի, ինձ ոչ մի բան պետք չի։ Ես չեմ վերցնել։ Իսկ ինչ մնում է մեր հարաբերությունների, ոնց որ թե ես շատ եմ ուշացել։ Մի բան որ կտրում ես, էլ անհնար է կպցնել։ Ես չեմ կտրել։ Ես ինձ ինչ հիշում եմ էսա։ Իսկ ինչ վերաբերվում է մնացածին, ժամանակը ցույց կտա։ Հա, ճիշտ է, ժամանակը ցույց կտա։ Բայց մի բան լավ իմացի։ Որ քո հետ ինչ որ բան եղավ, առաջինը ես եմ օգնության ասել։ Եղավ։ Ահա։ Ես էլ իմ սիրուն աղջիկը։ Համեցեք։ Աղջիկ ջան, որ ներս են մտնում, բարևում են։ Բարև ձեզ։ Երեխան շփոթված է։ Դե մի նեղի երեխուն էլ հիմա էլ։ Դու գիտես մեր գալուն ու պատակը։ Հակոբ ջան, մենք եկել ենք քո աղջկա ձեռքը խնդրելու։ Արիաննա ջան, Արմանը իր ընտանիքով եկել է քո ձեռքը խնդրելու։ Ես իմ խոսքը ասել եմ։ Հիմա դու ասա, տեսնեմ ինչ ես ասում։ Այս շոքին առանց պաղպաղակ անհնար է։ Աղջիկ ջան, ինչ ես ասում։ Մամայիդ ասեն կոնյակը բերի զույգենք։ Քանի որ ես իմ երեխուն լավ եմ ճանաչում, գիտեմ նրա ցանկությունները, նրա ճաշակը, ու ասում եմ, իր փոխարեն։ Գոհար, կոնյակը բեր։ Արման ջան, մատանին տիր, Աստված շնորհավոր անի։ Արման ջան, տիր մատանին։ Արման ջան, շնորհավոր լինի։ Բախտավոր լինեք, մի բարձի ծերանակ։ Դավ ջան, դու ես ինչքան խառնես, որ մինչև հիմա չես զանգել։ Այս հեչ քեզնից չի։ Հա, էլ կներես, մոռացել եմ։ Դավ, ամեն ինչ նորմալ է։ Հա, նորմալ է, բայց դեռ լավ չի։ Ձայնիցդ չի ասի։ Չէ, նորմալ է, հանգիստ եղի, ուղղակի իրոք մտքիցս թռել էր։ Հա, ես այդպես էլ մտածեցի։ Ինչ ես անում, դու ուր ես։ Դուրս է եկել էլի, հետ եմ գնում կլինիկա։
Բայց եթե դու խառնես, կարող ենք մեկ ուրիշ օր հանդիպել։ Ինչ կասես։ Կամ կարող ես երեկոյան գալ մեր տուն, դուրս կգանք կքայլենք։ Չէ, չէ, չեղավ տենց։ Ինչքան էլ խառը լինեմ, ես միշտ քո համար ժամանակ կգտնեմ։ Դու ասա հիմա ուր ես ու ուր ես ուզում գնանք, ես կգամ քո հետևից։ Դավ, ինձ համար մեկ է։ Լավ, ուրեմն սենց ենք անում։ Տեղի ընտրությունը թողնում եմ քո վրա, ես էլ գալիս եմ քո հետևից հիմա։ Չէ, Դավ ջան, ես մեքենայով եմ։ Լավ, ուրեմն գնամ Լարայի հետևից։ Լարայի, Լարան ինձ հետ կգա, Դավ։ Լավ, արի դու որոշի ուր ես ուզում։ Ինձ ուղակի հասցեն ուղարկի։ Լավ, հիմա մտածեմ։ Հա, հասկացա։ Չէ, չէ, դու իրան ուղարկի իմ մոտ, մենք ընդհանուր հայտարարի կգանք։ Լավ, շատ լավ։ Մամ, այդ դու հետ ես խոսում։ Վաղը նոր մարդիկ են գալու, իրավաբանի հետ էի խոսում։ Բա իրան չէիր հանել գործից։ Նոր իրավաբանի, նոր իրավաբանի հետ էի խոսում։ Մամ, դու ժամանակ չես կորցնում։ Ես ուղղակի չեմ կարա ժամանակ կորցնեմ, նենց որ բոլորս վաղը գնում ենք օֆիս։ Օֆիս են գնում։ Այո, ես դու ախպերդ գնալու ենք օֆիս։ Ուզում եք լավ ապրեք, պետք է սովորեք աշխատել։ Ես էլ ձեզ չեմ պայելու։ Ու մեկ էլ զանգի աղբորը դու փոխանցի, որ շուտ գա տուն, առավոտյան գործի է։ Մամ, կարո՞ղ ես դու ինձ որպես քարտուղար ես ընդունել, ինչ կա որ կմահացել ա, մենակ հրամաններ ես տալիս։ Սրանից հետո սենց ա լինելու։ Է, շնորհավոր։ Շնորհավոր։ Շնորհավորում եմ Արիանա ջան, աղջիկ ջան։ Ես շատ ուրախ եմ, բարով գաս մեր ընտանիք։ Գիտես քո անունը քանի տարի է մեր տանը հնչում ա։ Էս կնիկը որ մի բաժակ խմում ա, ինչ կա պատմում ա։ Նշանը դրեցինք, մնաց օր կտրենք։ Եկեք օրնել որոշենք, ես գնամ հանգստանամ, իմ համար մի քիչ շատ էր։ Ոնց օր կտրենք։ Բա չասեսիք շաբաթօրն ա հարսանիքը, ես իմ բարեկամներից շատերին զանգել եմ արդեն։ Ուրեմն Հակոբ ջան, սենց ենք անում, շաբաթօր հարսանիք ենք անում, մնմա որոշենք ինչ ծավալի։ Մայր ջան, ճիշտ ասած, մենք ստեղ բարեկամներ քիչ ունենք, հիմնականում դրսում են։ Դե ուրեմն շաբաթ օրը գալիս ենք ձեր տուն, հարսին վերցնում ենք տանը եկեղեցի ու գնանք ռեստորան։ Դու մենակ ասա ձեր կոմից քանի օք են գալու։ Արդեն հարսանիքի օր եմ որոշել։ Բայց տեսնում ես այդ կախ գլուխարմանին, սոսոփոս հասնում է իր ուզածին։ Ես չեմ ամուսնանալու նորը։ Այ կտեսնես ինչ ուզում ա լինի, չեմ ամուսնանալու։ Եթե չէիր ուզում, ինչի թողեցիր, որ մատիտ մատանի դնեն։ Որովհետև չէի ուզում պապային վատ դրության մեջ դնել։ Հիմա ավելի վատ դրության մեջ ա։ Իրանք արդեն հարսանիքի օր են որոշել։ Չլսեցիր Արմանի մաման ինչ ասեց։ Նարե դրանց հարսանիքն ա, իմը չի։ Արման ընդամենը 5 օր ունի իր համար հարսնացու գտնելու։ 5 օր։ Դե հա, եթե հաշվի առնենք Արմանի ընտրությունը, լուրում ոչ, առանց մարդուն ճանաչելու, 5 օրում կարծում եմ 5000 աղջկա հետ կարաշովի։ Ոնց հասկանում եմ իր համար ոչ մի բան կարևոր չի։ Ու ինչ ես անելու։ Չգիտեմ, չգիտեմ, նրա չեմ ավատում, որ ես ամեն ինչի մետակոտովում։ Զարկերակը նորմալ է, բայց Զարկերակըս նորմալ է, բայց ես ինձ լավ չեմ զգում։ Թույլ եմ ասում եմ։ Մի տեսակ թմրացում եմ ձեռքերս, անգոտքերս։ Նատալի, եթե թույլ ես կես զգում, արի տանեմ հիվանդ եմ ստեղ պարկելով, ինչ ա լինելու։ Չէ, չէ Արամ, եթե դու մնաս մոտս, ամեն ինչ լավ կլինի։
Արին նորից չսկսենք, հա։ Եթե լավ չես ստանում հիվանդանոց։ Եթե դու չկաս իմ կյանքում, իմ ինչին է պետք է հիվանդանոցը։ Նատալի, հենց հիմա դու ինչ շանտաժ ես անում։ Չէ, ես քեզ շանտաժ չեմ անում։ Ես քեզ ընդամենը ասում եմ, որ ես առանց քեզ չեմ կարողանում ապրեմ։ Դրա մեջ շանտաժը ո՞րն է։ Շանտաժ ես անում։ Արամ, ես քեզ խնդրում եմ։ Արի նորից չսկսենք։ Դու ուղղակի չես ուզում ես երկրորդ հնարավորություն տաս։ Չէ, չեմ ուզում։ Մենք իրար հետ փորձել ենք ու չի ստացվել։ Ու եթե չի ստացվել, ինչ էլ մեկս մյուսից նանջանք, հա՞։ Դու էլ ավելի լավ ավեր կաց ու տուն գնա։ Ստեղ մնալատ իմաստ չունի։ Քո համար չունի, իմ համար ունի։ Ես սենց գոնե քեզ ինձ մոտ եմ զգում։ Պարզա։ Ամեն ինչ պարզա։ Ես էլ բեմադրություն էր խղճարություն առաջացնելու համար։ Ինչ բեմադրություն։ Ինչի մասին ես խոսում։ Արամ, ես իմ կյանքն է, Արամ, ես մեր կյանքն է։ Ու եթե քո համար այդքան մեկ էի, որ իմացար վատ եմ, ինչի թենց արագ-արագ եկար մոտս։ Ես ցանկացածի համար կգնայի, եթե ես իմանայի իմ հյուրանոցում մեկ իրան վատ ազգում, ոչ թե կգնայի, այլ կտանայի հիվանդանոց, ու կսպասեի անկան մինչև այդ հյուրը իրան լավ զգար։ Բարձա, Նատալի։ Ուրեմն ես տենց մեկ եմ քո համար, հա։ Առաջ բոլորի մեջ միայն դու էիր, հիմա դու այդ բոլորի մեջ ես ու ոչ ոքից չես տարբերվում։ Կներես, հեսա իրականությունը, չեմ ուզում խաբեմ քեզ։ Ես քեզ խնդրում եմ ուղղակի, արի շանս տանք մեզ։ Ուշա, ես չեմ կարող ապրել մեկի հետ, ում չեմ վստահում, իսկ կինը տղամարդ համար պիտի լինի հենարան։ Բայց դու առաջին ինձ մեջքից խփեցիր, ու ես հիմա մեջքս չեմ ուզում, ու չգիտեմ կզգամ թե չէ, հենց որ արել ես չխոսեմ, դու քնի հանգստացի։ Արամ, ես քեզ սիրում եմ, Արամ, խնդրում եմ, կներես ինձ ամեն ինչի համար, Արամ, ես քեզ շատ եմ սիրում։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ես բայրեքը քուր են։ Ինչ երեխա։ Մենք դեռ երեխաներ չունենք։ Մարկ, գրել ես արի, սպասում ենք։ Այդ ես իմ մասին էի գրել։ Դու քո հետ դու քով ես խոսում։ Հա, իմ մեջ երկու մարդ ա ապրում։ Մեկը լավ, իսկ մյուսը վատ։ Չէ, մեկը լավ, մյուսը ավելի լավ։ Ինչ խմես։ Ինչ որ դու։ Մարտինից լավը չկա։ Դու ոնց որ, բայց արդեն լավ ես, հա։ Բայց ես երբ եմ վատ լինում, հատկապես երբ որ դու կողքիս ես։ Քեզ ասել եմ, չէ, դու ինչքան սիրուն ես։ Հիմա այդ են քննարկելու։ Դե ես ասում եմ։ Իսկ այդ կոմիչի որ մարդն է ասում։ Լավը ասում է, որ դու շատ սիրուն ես, այն մյուս լավը ասում է, որ… Ինչ է ասում։ Չգիտեմ, կորել է աչքերիդ մեջ։ It is. Yeah. Oh. Իմ ամենը ուժեղ աղբեր։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Բա երեխեն ուրա։ Երեխեն։ Ինչ ես ծիծաղում։ Դե ո՞նց ասեմ, դո, երեխեն գնացել է իրան մեծացնի, որ վերջապես նկատես։ Էմի հիմար խոսա։ Սիրում ա քեզ։ Ո՞վ է իր աղբորը սիրում։
Ես քշվում եմ քո համար այդ տղա, բայց այ ինքը սիրահարվել է, մեղկա դա։ Դե իմ խնդիրները քիչ էին իմ այլ հետ, հա՞։ Կասես վերջապես ինչ ա եղել։ Մի արա, հայ, էլ չանես։ Մի արա, բայ։ Մի արա։ Ուաու։ Տիկին լավա։ Էհ։ Ուրիշները գարցեն Էլենի մոտ, որ երիտասարդանան դու գնացել ես, քեզ մեծացրել ես։ Արի, արի նստ։ Ասմս ինչ ես ընց սիրունացել։ Դե մեկ-մեկ պետքա։ Կասցեն ես դեռ։ Դու դեռ փոքր ես ու հավատա տարիներին ենց հաթարնում, որ կասցեն ես դեռ մեծանալ մի վրազին։ Ես արդեն մեծացել եմ, միայն թե դու դա չես նկատում։ Արիան Նաբալես, ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես, համոր ընտանիք ունենաս, սիրես ու սիրված լինես, գնահատված լինես։ Ես արդեն գնահատված չեմ ու։ Ինչի ես այդպես ասում, ախր Արմանը վատ տղա չի։ Կարող է լավն է, բայց ուրիշների համար ոչ թե։ Ինքը ինքանից չի գնահատում, որ չի հարցնում, ուզում եմ իրակինը դառնամ, թե չէ։ Բույս եմ երևի, որտեղ դնեն ընտեղ կաճը։ Չէ, այդպես մի ասա։ Ինքը ճիշտ է, երիտասարդ է, անփորձ է, կարող է շատ հարցերում չի կարողանում լիարժեք դրսևորվի, այդ ամեն ինչը ժամանակի հետ կշտկվի։ Ամ ես իրան նման տղամարդ իմ կողքին չեմ պատկերացնում, ես իրան չեմ սիրում, հասկանում ես, չնայած ինչ եմ քեզ ասում, այդ այն խոսքը ոչ մեկ չի լսում։ Գոհար, Նարե, այս սեղանը ես եմ հավաքելու, թե հարևան Պողոսը։ Մեր հարսը շատ ամաչկուտա։ Հա, հորն ա քաշել։ Դու էլ ինչ էր այդ մարդում պշտում։ Չէի պշտում, համակվանից հասկացնում էի, որ իատ տեղը իմանա։ Արմանը շատ երջանիկ է, ուրախությունից բերանը չի փակվում։ Բայց ինձ տղամար այդ քայլին գնացի, թե չէ Հակոբ հետ ուրիշ եմ խոսայի։ Մեր ինչ ես ասում, բան չեմ հասկանում։ Պետք է գործը չի, դու գնաթես Արմանը ինչ անում, ես հոգնած եմ, գնամ պարկեմ։ Արի, արի, օգնեմ, մենակ չես կարողանա։ Այ այդ ուրիշ բան։ Կներես չդիմացա։ Մարկ, մենք շատ ենք շտապում, սենց ճիշտ չի։ Ընդհակառակը, ուշացել ենք, սիրահարվել եմ։ Արի թողնենք մեր հարաբերությունները իրենք իրենց զարգանան։ Ես գիտեմ, որ երբ որ մի բան ինքնահոսի ես թողնում, լավ բանի չի բերում։ Ես կարծում եմ, որ սենց շատ արագ է ու ես ճիշտ չի։ Իսկ որն է ճիշտ, որ մի 10 տարի հետո գամ ասեմ, որ սիրում եմ քեզ։ Ես ուզում եմ, որ դու այդ արտահայտությունը անես այն ժամանակ, երբ վստահ կլինես, որ առանց ինձ չես կարող։ Իսկ ես վստահ եմ։ Հա, ես սիրում եմ քեզ, կուզես ավելի բարձր ասեմ, հա։ Հա, ես սիրում եմ այս աղջկան, ժողովուրդ, սիրում եմ, ի՞նչ։ Ամոթ է։ Բայց մեկա դուրս չես գալիս, այսօր քեզ նման չես։ Չէ, օգնած եմ ուղղակի։ Ախ,
ես քեզ լավ եմ ճանաչում։ Լավ, դանդաղ քշես, ես հետևիցդ գալու եմ։ Ինչ ես գալիս։ Կհասնես տուն, նոր ես կգնամ։ Ոյ լավ էլի դով։ Ասեցի դանդաղ քշես, հետևիցդ գալու եմ, եղա՞վ։ Լավ, լավ, ոնց կասես։ Տեսար, որ ինձ էլ երեխու տեղ դրեց։ Ախր ես քեզ ասում եմ։ Իզուր ասեցիր ես Լարային կտանեմ։ Լարջան, չլսեցիր ինչ ասեց։ Ինքի մեքենայի հետևից գալու է, ձեր տունն էլ մեր տանը կպած է։ Միևնույն է, Դավիթը մեր հետևից գալիս է, դու հանգիստ տեղի։ Լարա, մտքիցդ հանի էլի։ Չեմ կարող։ Կարող ես։ Արամ։ Հետ ինչ ատես կտ լարա։ Ինչ ավոր։ Ոնց որ ներկած կաչաղակ լինես, քեզ հայելու մեջ նայել ես։ Հա, շատ սիրուն է, նայել եմ։ Միայն թե ոչ դու, ոչ ընկերը չհավանեցիք։ Լարա, մենակ չասես, որ այդ Դավիթի համար ես տենց ներկվել։ Չէ, ինչի Դավիթի համար, իմ համար, սիրուն, չի։ Լարա, ես ամեն ինչ հասկանում եմ։ Ու քեզ քանի անգամ եմ ասել ապուշ բաների հետևից մի ընկի։ Դավիթը քո ախպերն է։ Ու վերջ։ Դավիթը քեզ փոքր քրոջ պես է նայում։ Վերջապես հասկանալու ես թե չէ։ Իսկ դու կարաս հասկանաս, որ ես իրան շատ եմ սիրում։ Ու եթե ինքը այսօր ազատ է ու ոչ մեկի չի սիրում, ինչի՞ չի կարա ինձ սիրի։ Ես էլ ինձ պակաս։ Ար։ Պարկեց պապան։ Հա, մաման էլ ա պարկել։ Բա դու ինչ չես պարկում։ Տեսա, որ դուրս եկար։ Գնա, ես ա կգամ նար։ Սպասում եմ քեզ։ Չէ, գնա էլի, ուզում եմ այնակ մնամ։ Կլինի խոսենք։ Խոսելու դրամադրություն չունեմ նոր։ Լավ, ես ներս կգնամ, բայց սպասում եմ քեզ ներսում։ Երկի մատախարնա ես աղջկա հարցում ու քարացել մնացելա սիրտս եմ փողոցում